Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, Լուսավոր Հայաստան խմբակցության անունից ներկայացնում եմ ազգային ժողովի որոշման նախագիծ, որով խմբակցությունը առաջարկում է արտակարգ դրությունը Հայաստանի Հանրապետությունում չեղարկել հետևյալ հիմնավորմամբ և պատճառաբանությամբ. Մենք գիտենք, որ նախորդ անգամ, երբ որ արտակարգ դրությունը երկարացվում էր, այստեղ այս ամբյունից ասվեց, որ նախագծեր են նախապատրաստվում ողջամիտ սահմանափակումները պահպանելու համար այլ օրենսդրական իրավակարգավորումներով և Հայաստանի Հանրապետության անվան առջևից հանել արտակարգ դրության մեջ է ռեժիմը իրավական առումով, որովհետև ըստ էության մենք դե յուրե արտակարգ դրության մեջ ենք ապրում, բայց դե ֆակտո ամեն բան բաց է, ամեն բան գործում է և դրան գումարվում են նոր մեղմացումները, որը ևս ողջունելի է։ Հետևաբար այս ամեն ինչի համատեքստում նոր մեղմացումների և այն ինչ որ ունենք, մենք գտնում ենք, որ անիմաստ է շարունակել այս ռեժիմի պահպանումը, որովհետև զուտ միայն այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական առումով արտակարգ դրության իրավական ռեժիմի մեջ է, բազմաթիվ սահմանափակումների տեղի է տալիս Հայաստանից դուրս եկող քաղաքացիների համար, Հայաստան եկող կանոնավոր չվերթները չեն վերականգնվում այդ պատճառով, և դեռ հարց է, թե բանակցությունների արդյունքում այդ չվերթները կվերականգնվեն, թե ոչ։ Ըստ մեզ, մի քանի սահմանափակումներ են, որ անհրաժեշտ են պահպանել։ Բաց տարածքներում դիմակի կրումը ընդհանրապես անիմաստ է, փակ տարածքներում, ինչպես ամբողջ աշխարհում է առաջադեմ հիմա եվրոպական երկրներում նույնպես, փակ տարածքներ, խանութ, չգիտեմ, գրադարան, հանրային տրանսպորտ, փակ տարածքներում պարտադիր է դիմակի կրումը, բաց տարածքներում պարտադիր չէ։ Եվ այս առումով պահպանել փակ տարածքներում դիմակի կրումը, սոցիալական հեռավորություն, անընդհատ հետևել հիգիենայի կանոններին, դա կարծում եմ այնքան է քարոզվել, որ մարդիկ արդեն ինքնաբերաբար այդ ամեն ինչը անում են, ինչ վերաբերում է ինքնամեկուսացմանը, որ ասվում է, որ արտակարգ դրության ռեժիմի հանումի արդյունքում չենք կարող ինքնամեկուսացման ռեժիմով գնալ, ես առաջարկություն ունեմ, մենք ունենք նման իրավակարգավորում, երբ որ մարդը գիտի, որ ինքը վարակակիր է, և գիտակցաբար վարակում է այլ մարդկանց, նա պատասխանատվության է ենթարկվում։ Հետևաբար առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի կարելի է վարակակրին ծանուցել, որ դուք վարակակիր եք, ինքնամեկուսացեք, եթե մարդը դուրս կգա ինչ-որ մեկին կվարակի, հետևաբար ծանուցման մեջ գրած է, որ դա հետապնդվում է համապատասխան օրենքով, և դա գործում է միշտ է գործել առանց այս կորոնավիրուսի վարակի։ Հետևաբար ես կարծում եմ, որ արտակարգ դրությունը ըստ էության այլ բան այլևս չի տալիս, հավաքների ազատությունն էլ է արդեն բացված, որը էլի ողջունելի է, և պետք է այն Հայաստանի Հանրապետության անվան առջևից հանել, որի արդյունքում ինչքան շուտ դա անենք, այնքան շուտ մեր պետությունը, մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները, ովքեր ուզում են վերադառնալ կամ մեկնել Հանրապետությունից, կշահեն, որի արդյունքում կշահի տնտեսությունը և մեր երկիրը։ Այս առումով նաև մենք պատրաստ ենք մեր մոտեցումները բերել, այս պարետին հարցը տվեցի, ասեց, որ պատրաստ են նախագծերը, ես պատրաստ եմ 24 ժամ աշխատել այդ նախագծերի վրա, մեր խմբակցության իրավաբանները, և մեր ներդրումը ունենալ, որպեսզի այդ նախագծերը շուտ բերենք, ընդունենք և արտակարգ դրության իրավական ռեժիմից դուրս գանք։ Եվ հետևաբար Լուսավոր Հայաստան խմբակցությունը առաջարկում է, որ այսօր խորհրդարանը չեղարկի կառավարության արտակարգ դրության հայտարարելու, երկարացնելու որոշումը, որի արդյունքում կառավարությունը պարտադրված կլինի արագ գալ խորհրդարան և արագ ընդունել մյուս օրենքները։ Այլապես սա հեշտ ճանապարհ է, ուղղակի հայտարարելու արտակարգ դրություն կա, և դրատակ այլ իրավակարգավորումներով գործել հանգիստ և չաշխատել և նոր օրենսդրական փաթեթներ չպատրաստել, որպեսզի այն ինչ որ ունենք դե ֆակտո դե յուրե ամրագրենք և դրանից պետությունը չտուժի։ Ինչ վերաբերում է արտագնա աշխատողների հետ կապված, ես հարցը չհասցրեցի տամ, բայց կուզենայի, որ պարետը մեկնաբաներ։ Պարոն Ավինյան, դուք երկու թե երեք օր առաջ պարետատան նիստից հետո ասուրիսի ժամանակ ասեցիք, որ մեղմացումներ են լինելու և դա նաև վերաբերվելու է արտագնա աշխատողներին։ Ձեր զեկույցի ժամանակ արտագնա աշխատողներին վերաբերվող որևէ մեղմացում մենք չլսեցինք։ Ես խնդրեմ ամփոփիչ խոսքում ասեք, ինչ ունեք արտագնա աշխատողների հետ կապված որպես մեղմացում, որը որ չներկայացվեց, այսինքն ասուրիսի ժամանակ ասել եք, հիմա այստեղ չի ներկայացվել։
Հաջորդը, հիմա մարդիկ ցուցակագրում են, թե Հայաստանի Հանրապետության որքան քաղաքացիներ իրենց անձնական մեքենաներով ցանկանում են վերադառնալ հայրենիք, մի մասը Լարսում են սպասում, մի մասը Լազի Կովկազում, եւ բանակցությունները, երբ որ կառավարությունը կսկսի եւ կհասնի հաջողության Վրաստանի կառավարության հետ, այդ ցուցակի վերաբերյալ խնդրում եմ նաեւ հրապարակային հայտարարություն լինի, որ մարդիկ գրանցվեն եւ իմանան, օրինակ այս ինչ օրը, այս ինչ ժամին, հա, այսքան մեքենա կուղեկցվի դեպի Հայաստանի Հանրապետություն։ Եվ սրանով մենք նաեւ հնարավորություն կտանք մարդկանց իրենց գույքը վերադարձնել երկիր, չունենալ այդ շարժական գույքի հետ կապված խնդիրներ, որի մասին բազմիցս խոսվել է, եւ դրան գումարած նաեւ այդ մարդկանց չենք ուղղորդի դեպի չարտերային չվերթներ, որը թանկ է, եւ մյուս կողմից էլ անհնար է իրենց շարժական գույքը թողնել օտար երկրներում։ Եվ այս առումով նաեւ սպասում եմ պարետատան բանակցությունների, կառավարության բանակցությունների արդյունքներին, որ Վրաստանը թույլ տա, որ մեր քաղաքացիները իրենց մեքենաներով հատուկ շարասյան ձևաչափով ոստիկանության կողմից ուղեկցությամբ վերադառնան հայրենիք։ Ըստ էության նաև, քանի որ ասված է, որ Ռուսաստանի Դաշնության այդ բանակցությունները ընթացքի մեջ են, իմ իմանալով, եթե Հայաստանի Հանրապետությունը արտակարգ դրությունը չշարունակեր, Ռուսաստանի Դաշնությունը կանոնավոր չվերթները վերականգնելու էր Հայաստանի Հանրապետության հետ։ Հիմա ասվում է, որ այնտեղից կարող են գալ, շատ լավ է, բայց եթե այստեղից չեն կարող գնալ, այդ որ ավիաընկերություններն են պատրաստվում գալ Հայաստան եւ դատարկ ինքնաթիռով ետ գնալ Հայաստանից։ Հետեւաբար պետք է համաձայնությունը լիներ երկու կողմանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւս կարողանային այցելել այն երկրներ, որոնց համար մենք կորոնավիրուսի թեստը հանձնելով բացում ենք մեր սահմանները, այսինքն երկու կողմանի գործընթաց ունենայինք։ Կարծում եմ այսքանը, եւ իշխող խմբակցության մեր գործընկերներին կոչ եմ անում կոմ քվյարկել արտակարգ դրության իրավական ռեժիմի վերացման մասին ազգային ժողովի նախագծին, որով որ կառավարությունը ըստ էության կուղորթենք արագ այդ օրենքները բերել խորհրդարան, արագ կընդունենք եւ երկիրը կհանենք արտակարգ դրության դե յուրե այս իրավիճակից։ Իսկ դե ֆակտո արտակարգ դրություն չունենք եւ այս մեղմացումներով ավելի շատ չունենք, բայց դե յուրը շարունակվում է այս ռեժիմը պահպանվել։ Եվ առողջություն եմ մաղթում բոլորին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եւ շարունակենք պահպանել այն կանոնները, որոնք ողջամտորեն անհրաժեշտ են չվարակվելու համար։ Շնորհակալ եմ։